Հավի ճուտը գազօջախում կարտոֆիլի հետ միասին համեղություն պատրաստեք, անչափ համեղ է և հեշտ։ Ողջույն, այսօր պատրաստում եմ հավի ճտի միս։ 40 րոպե արդեն իսկ մարինացված է։ Լցրել եմ 2-3 գդալ մայոնեզ, կարմիր պղպեղ աղացած, խմելի սունելի, ռոզմարին, չորացրած, աղ։ 40 րոպե այդպես ինքը մարինացվում է։ Նաև կարտոֆիլն եմ կտրատել, կդնեմ ջեռոց, երբ որ զգամ արդեն իսկ եփվում է, կավելացնեմ մի փոքր կարագ փափկության և համի համար։ Առհասարակ ճտի միսը սիրում է կարագը։ Ինչպես նաև ցանկության դեպքում մեկ պճեղ սխտոր կարելի է լցնել հետը մարինացնելու համար, սա ըստ նախասիրության։ Ահա արդեն դրված է գազօջախի տապակի մեջ, շատ լավ տարբերակ է յուղաթուղթի վրա շարելը, այնուհետև շատ հեշտ է լինում լվանալը, չի կպչում տապակի տակը։ Ահա, արդեն տաքացված գազօջախը կդնեմ 230 աստիճանի տակ, այնքան որ մինչև կարմրի լավ եփվի, ընթացքում կստուգենք։